Տիկին Գալյան, ձեր թույլտվությամբ, ատելության խոսքը տարածողների դեմ պայքար եք սկսել, բավականին լավ է հնչում այդ պայքարը, բայց ուզում եմ, տիկին նախարար, դուք անձամբ ասեք, ոնց եք տարբերելու խոսքի ազատությունը ատելության խոսքին, ատելության խոսքից։ Ձեր թույլտվությամբ մի օրինակ ասեմ։ Ես հիմա քննադատում եմ ձեզ որպես Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար, նշելով, որ մեր երկրում, օրինակ, ձեր արդարադատության նախարար եղած ժամանակահատվածում արդարադատություն չկա։ Ինչու՞։ ՔՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը չի կատարում։ Մինչդեռ հասարակ քաղաքացին, եթե դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը չի անում, ինքը դատարանի առաջ է կանգնի։ Բազմաթիվ նման օրինակներ կա։ Հիմա ես ատելություն եմ տարածում։ Ես, չէ, դա քննադատություն է, ատելությունն այլ բան է, պետք է պայմանավորված լինի որոշակի հատկանիշներով, այդ թվում և քաղաքական հայացքներով, բայց պետք է լինի շատ ավելի անառողջ դրսևորումներով։ Եվ քննադատությունը, եթե առողջ է, որևէ դեպքում որպես ատելության խոսք մեկնաբանվել չի կարող։ Եթե դուք կոնկրետ դեպքի մասին եք հարցնում և հարցադրումը հետևյալն է, ինչու ներողություն չի խնդրում, ես չգիտեմ ինչու ներողություն չի խնդրում, ես Դատարանի օրինական Ես առաջարկում եմ հարցնել իրեն, իսկ Արդարադատության նախարարն եք, տիկին Գալյան, դատարանի օրինական վճիռը չի կայա Դե, համապատասխան հետևանքները իրավական ունենում։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատ, մենք դիմել ենք գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը լռում է, ոչինչ չի անում։ Ինչու եք ինձ հարցնում այդ մասին։ Իսկ արդարադատության նախարարը ինչի համար է պատասխանատու դատախազության կամ ցանկացած մարմնի գործունեության համար, որը մեր երկրում պայքարում է հանցավորության դեմ։ Բնականաբար ոչ։ Բայց կարող եք ձեր գործընկերոջն ասել, որ ինչ է նշանակում դատարանի օրինական Ես առաջարկում եմ նախ տարանջատել մեր մարմինների, պետական մարմինների գործառույթները և հարցերը մարմինների ղեկավարներին ուղղել ըստ այդ մարմինների կողմից իրականացվող լիազորությունների, որպեսզի հասարակության աչքերում էլ ընկալումը շատ ճիշտ լինի և խեղաթյուրված չլինի պատկերը։ Երկրորդ, այս դեպքով և որևէ դեպքով ես իրական բացառում եմ դատական ակտերի չկատարումը և յուրաքանչյուր դեպքում պետք է հետևանք ունենա։ Խոսքի ատելությունը, այդ սահմանը, ազատ խոսքի ինչպես է գծվելու դա։ Մի շատ նուրբ է, բայց այդ մասին այս պահին չեմ խոսի, ինչու, որովհետև նախագիծը պաշտոնապես շրջանառված չէ։ Հենց պաշտոնապես շրջանառվի, կխոսեմ այն հասկացությունների և բնորոշումների մասին, որոնք տրված են իրավական ակտի համապատասխան նախագծում։ Սա գրաքննություն չէ, տիկին Գալյան, այսինքն ոչ մեկ չխոսի տիկին Գալյանի 8 միլիոն ենթադրենք պարգևավճարի մասին, չքննադատի։ Խոսքը, ինչի մասին է խոսքը։ Ատելության խոսքը, կարծում եմ, բոլորիս համար ակնհայտ է, թե որն են բազմահազար անեծքները և հայհոյանքները պայմանավորված մարդկանց որևէ հատկանիշով, ես կրկնում եմ, սեռով, կրոնական համոզմունքով, քաղաքական հայացքներով, նույնիսկ աչքերի կապույտ գույնով, ես սա մի քիչ ծայրահեղացնելով եմ ասում։ Իհարկե, անթույլատրելի է, և կարծում եմ, ձեզ համար էլ է անթույլատրելի, և կարծում եմ, ժողովրդի համար էլ է անթույլատրելի, և միջազգային հանրության համար էլ է անթույլատրելի, և մի շարք միջազգային փաստաթղթեր նաև մեզ պարտադրում են ունենալ ատելության խոսքի դեմ պայքարող այնպիսի գործուն մեխանիզմներ, որոնք կհաջողեն։ Ընդ որում, այդ գործուն մեխանիզմների բովանդակությունը պետք է սահմանվի համապատասխան իրավական ակտերով, և մենք տարիներ շարունակ փորձում ենք մտածել այդպիսի մեխանիզմ վարչական պատասխանատվության կամ քաղաքացիական պատասխանատվության տեսքով, որը կլինի համաչափ և չի ոտնահարի որևէ մեկի ոչ խոսելու իրավունքը, ոչ էլ որևէ այլ իրավունք։ Միջազգային գործընկերները այս նախագծի մասով գնահատական տվել են, խոսել եք իրենց։ Դեռ ոչ, ես կրկնում եմ, նախագիծը դեռ շրջանառված չէ, ներքին քննարկումների փուլում է գտնվում, բայց անպայման իրենց հետ էլ կկոմունիկացնենք։